Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ 1 թոք շոուին։ Երևան քաղաքի Լուկաշինի 7 հասցեում Հովեյանների տանը քաոս է։ Արդեն մի քանի ամիս է, ինչ Հայկ Հովեյանի մայրը, քույրը և եղբայրը համախմբվել են և փորձում են Հայկին և նրա կնոջը Վարսիկին տանից դուրս հանել։ Ինչ խանութ եկել են, ացել են 4 անգամ ամուսնացած ա եղել էդի։ Այ աննասում։ Չես ամանջում մեծ աչքես։ Տղա մարդես փալաս։ Հայկի ամուսնությունից հետո ընտանիքը չընդունեց ոչ միայն հարսին, այլև հրաժարվեց որդուց։ Ծնողների պատիժը նրան ժառանգությունից զրկել է և ձեռնուն այն թողնել է եղավ։ Ինչպես Հայկն է պնդում, նա չի պատրաստվում հրաժարվել կնոջից և իրենց ներկայիս վիճակի համար միայն իր հարազատ թշնամիներին է մեղադրում։ Ո՞վ է Հայկի հայրական տանժարանգը, որն է իրականում հարազատների թշնամության պատճառը, ինչու են նրա հարազատները փորձում 7 տարվա ամուսիններին բաժանել և ինչ պահանջներ ունեն այսօր ամուսինները, կիմանաք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Պատժված Հայկը կիսաբաց լուսամուտներից ներս։ Կատարած ընտրության համար նրան ընտանիքում պատժում են քույրը և մայրը, ստիպում են, որպեսզի նա բաժանվի այլապես։ Հայկ Հովեյանն է մեզ միանում իր պատմությունը պատմելու համար։ Բարի երեկո։ Համեցեք։ Երբ եք ամուսնացել և ամուսնությունից որքան անց են սկսվել այս խնդիրները։ 2012 թվականին։ Ի սկզբանե համաձայն չեն եղել ձեր ընտանիքի անդամները ընտրության։ Չէ, համաձայն էին։ Սկզբից համաձայն էին։ Դուք բավական ուշ եք ամուսնացել։ Բայց իրանք, հա, ես ուշ եմ ամուսնացել, բայց չէին ուզում, որ միշտ ամուսնանա էլի։ Ձեզ հետ են պահել ամուսնությունից քույրը, մայրը, թե ընտանիքի մեկ այլ անդամ։ Քույրն էլ չէր ուզում, դեմ էր հենց տեսակ։ Նա ամուսնացած է։ Ոչ։ Եղել է։ Ոչ, ոչ։ Ահա, նա էլ է բավական մեծ տարիքով։ Այո, հա։ Լավ, ինչով էր պայմանավորված նրանց հետ պահելը ձեզ ամուսնությունից։ Ինչով էին բացատրում։ Դե չէին ուզում, էի ուզում են աշխատեն, աշխատեմ ես մենակ։ Ահա։ Իրանց պայմանը էլի։ Մեծ է գալի։ Բայց դուք ունեք նաև մեծ եղբայր, ով ամուսնացած է։ Հա, մեծ եղբայր, որը ամուսնացած է, ունի 3 տղա։ Նրա ամուսնության հետ կապված դեմ չեն եղել։ Դեմ էին, վեճեր էր, հարսին հանին տնից դուրս նորից, նոր բերեցինք հայաթի մեջ տուն սարքեցինք, իրան առանձին, իրար հետ ենք էլի շինը աղբորս հետ։ Երբ սկսվեցին խնդիրները Վարսիկի գալուց հետո։ 2 տարի հետո, մենք խանութ էլ ունենք, էլի տանը կից, ինքն դեղ աշխատում էր իրար հետ էլի, բոլոր տան անդամներով։ Այդպես մի օր ախպերս վեճ, այդպես հելա վարձակվա վերես շիշը ջարդեց, ուզում էր խփեր։ Ես էլ ասի խանութն էլ ձեզի թող մնա։ Ինչ ուզում եք արեք։ Մենք էլ խանութի հետ գործ չունեինք։ Իսկ վեճը ինչի առիթով է։ Վեճը փողերը պակսում է, փողերը քիչ է, էսա այն այդ ձև։ Ձեզ էին կասկածում, թե կնոջը։ Ինձ կնոջս։ Լավ, ի՞նչ է նշանակում, որ ձեզ պատժել են։ Դա կարծես ծնողների կողմից, գլխավորապես մայրիկի կողմից ասված արտահայտություն է, որ ձեզ պարզապես պատժում են։ Ես վերջում քարը բերեցի, լցրեցի հայաթը, քուրս հելա վերևից, էսի իմ տունն է, էսի իմն է, ոչմ քարերը հավքիս, թե ինչ կնա։ Հայրիկը խառնվում է այս պատմությանը։ Ոչ։ Նա ունի տեսակետ, թե մայրիկն ու քույրիկն են սայլը քաշողը։ Քույրիկս, մայրս, մեկ է աղբերս։ Պապան է վատ առողջ է, ինսուլտ էր տարել, ինքը բաբշե խնդիրներ է ուներ։ Մեր այցի ժամանակ, երբ որ մենք փորձում էինք տանը հասկանալ իրավիճակը, բնականաբար բավական թեժ էր։ Այ աննասում, Էրիկա։ Չես ամանջում մեծ աչքես։ Էրիկա, մտնես, տղա մարդես, փալաս, փալաս ես դու, դու մարդ չես, փալաս ես։ Աղջի ջեն է, դե դու գնա։ Քեզի պիտի տանեմ բուժեն։ Աննախուս Ալլասունի մեկը։ Եթե երբ ուզիր, որ ենին կանի ու վրեն խնդիր, դե թող խնդա։ Իրը սալուտ էնմ են, ես իմ առաջի անգամ չի քոմոտ, առաջի անգամ, հա։ Հա, դե լավ ա իմի։ Ես սաղի սրե երեխեքով իրարդեն։ Դու ես սրե երարդեն։ Շաղութային ինա
Շինասնա։ Իմ սարկածն է, որ իր անունով եմ արել տուն։ Ցախ քո սարկածն։ Հիվան մարդը արել է։ Լավ, իմ աղջկանը հասնի, իմ աղջկանը կտա բալի արել, լսեք։ Հենա չի ասում։ Ես էլ քո շինությունն եմ արել, դա ապոլենի շինությունն էր կայինն է։ Չալաս։ Դեսա կմտնեն գարաժներ։ Էսա ակում է միլիցիայություն կան հավքե տանեն էսա։ Զանգի։ Էսա կտենաս։ Զանգի։ Արիվա գնում եք զանգի։ Գնա զանգի։ Մենամես փալասը ինչ ուզում ես։ Գնա զանգի։ Եվ զանգեց իրականում ոստիկանություն։ Գլխավոր մեղադրանքը, որը կարմիր գծի նման գնում է, այն որ ձեր կինը վարքի հետ խնդիրներ ունի, ինչի՞ց են։ Ոչ չունի, սուպան։ Ամենայն դեպս այն կինը, ով որ խոսում էր, դա ձեր քույրն էր։ Այո։ Այդ կինը հաստատ վարքի հետ խնդիրներ ունի, որովհետև պահվածքը բացարձակ անբարոյական պահվածք է։ Շատ ագրեսիվ է։ Եվ այս ամենը նայելը շատ տհաճ էր իսկապես։ Ինչ հիշեցրեց մի ռուսական սովետական մուլտ կար։ 12 ամիսներ, հիշում եք մայր ու աղջիկ, որ վերջում շուն են դառնում։ Հավ, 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 ինչքան շատ տհաճ տեսարան էր։ Այսինքն վերջին 2 ամիսների ընթացքում ձեր տանը միայն հարաբերությունները այսպիսին են։ Այո։ Ձեր քույրը միշտ է այս չափ ագրեսիվ։ Այո։ Ինչով է պայմանավորված դա։ Խանութում է առաքիչների հետ, հարևանների հետ։ Դե վիճվում է միշտ։ Նա միշտ է այսպիսին։ Այո, այո։ Պարոն Մուրադյան, որ ասում եք ագրեսիվ, ոնց որ մի բան էլ այդ պահվածքին կոմպլիմենտ են, չի գիտեք, այդ ագրեսիվություն չի, այդ բացարձակ սանձարձակ, անբարոյական, ցածր պահվածք, որ բացարձակ անհասկանալի է, նույնիսկ օտարի հետ այդպես խոսելը նշանակում է բոլոր կանանց խայտառական էր։ Ես հիմա օրինակ վատ եմ տրամադրված այդ ընտանիքի բոլոր կանանց հանդեպ, եւ առաջին հերթին ձեր մայրիկին, որ այդպես քույրիկա դա է սիրակի։ Ես առաջարկում եմ եւս մեկ անգամ Լուկաշինի 7 տեղափոխ վել Երևան եւ շարունակել լսել թե ինչ հիմնավորումներ ունեին քույրիկն ու մայրիկը։ Ես իրան չեմ ասում, իրան եմ ասում, որ դա իր մերը իր մասին է ասում։ Կտամ իրան։ Եթե ունի բաժանվի ինձ։ Կտամ։ Չեմ թողնի։ Եթե կուզա թույրա եթե։ Ամեն ինչ լայնացիկը։ Եթե չես քնել։ Ես իրան կունեմ չեմ անի։ Բայց իրան կանեմ դուքս։ Իր արազների ամա որ մինչև անգամ 50 կիլոմետր քասի մինչև սաղ ու խառնա իրան։ Այո, ում ենք։ Այո։ Հա, ես մեր եմ քրվե, թողեթա մորն էլ ասա, մեր եմ քրվե։ Պետք չի որ ես իմ ամառ ինչ որ բան ասեմ։ Քրվել եմ։ Ես կյանքում չեմ հավասարվես մարդկաց մակարդակի, որ իրանք բաները բացում նման բան ասեմ։ Ինչ ես քեզ ասել։ Դավայ արի գնում ենք արի։ Եկ փալաս քո մորը մինայ։ Փալաս ես դու տղա։ Էսը նորմալ է, էսը նորմալ է, սրանից ավելի ահ։ Փալաս ես դու տղա ամառ չես։ Դոր փալաս չներ քո ընտանիքին։ Դե չի ելի գո տոնեցի դիտիլու չտանեմ։ Մենք կադրում վերջապես տեսանք նաև ձեր կնոջը։ Այո։ Այդ շիկահերը Վարսիկն է, ում հենց դեմքին ասում են, որ պատճառը նա է, եւ եթե դուք բաժանվեք, ձեզ կվերադարձնեն, այսպես ասած, ձեզ հասանելիք բաժինը։ Այնտեղ ամենակարևոր ֆրազան հնչեց ինձ թվում, որ ասում է, եթե դու փալաս չլինեիր, վերջ ցիտում եմ ներողություն, որ դու տունը կմնայիր եւ տնեցիկին դեր կկանգնեիր։ Այսինքն իրանք ձեզ ընկալում են որպես այդ ընտանիքի աշխատող ուժ։ Հիմա իրանք ֆինանսական պրոբլեմներ ունեն ձեր դուրս գալուց հետո։ Ես խանութ եմ շինել։ Ու տվել եք իրանք։ Հա, ես ու ախպերս, ես չէլի, ես բավական ապահոված ընտանիք է։ Հա, մենք ապ, ես ապահով։ Մայրաքաղաքում ապրող խանութի տեր։ Խանութը լրիվ իր ամեն ինչով, խալաձելնիկներով, մեջի ապրանքով, ասի վերցրեք։ Եվ ձեր ունեցվածքը այս մի տնով չի համանապակում, ամառանոց, հողատարածքներ, մեքենաներ եւ այլն եւ այլն։ Երկու հատ հող ենք առել աղբորս, երկու հատ տուն ենք շինել։ Խոսել եք ձեր եղբոր հետ առանձին, որպես ոնց որ տղամարդը տղամարդու է։ Չէ, ինքն էլ ագրեսիվ չի ելնում հետը խոսալ։ Այ իրար հետ տուն եք սարքել իր համար, դուք չեք ասել մի հատ արի գնանք տանից հեռու, միտեղ նստենք իրար հետ խոսենք, հասկանանք իրար։ Իսկ պարոն Այկ, դուք այդ ամբողջը անելուց չեք մտածում իրավական առումով ձեզ ապահովագրեիք։ Ես ինչքան հասկացա, այդ տան այդ կապված շինարարական հսկայական աշխատանքը դուք եք կատարել։ Իրար հետ, ես ու ախպերս։ Հասկանալի է, դուք երկուսդ։ Դա իսկ զբանը պատճառն ի՞նչ էր, որ դուք չեիք ապահովագրում ձեզ իրավաբանը։ Դե որ ախպորս շինել էինք այդ տունը, իրաննա, իր անունով պիտի չանենք։ Չէ, դուք մենակ տունը չեք ասում, նաև խանութն եք ասում, նաև այլ շինությունների մասին եք ասում։ Դե խանութը ձեր եղբոր մասով տունը
շինարարությունը կատարիք եւ օրինականացրիք, չէ՞ ինձ։ Հա, երկու հատ, մի հատ է ներքևն է։ Մենք այդ տարածքում նաև որոնում էինք եղբորը Դավիթին, ով նկարահանումների ժամանակ թաքնվել էր ավտոտնակում։ Դուք էլ մեր նկարանո խմբի հետ ման էիք գալիս այդ տարածքում։ Տեղափոխվենք եւս մեկ անգամ Լուկաշին փողոց։ Դուրը բացի Դավիթ։ Դավիթն է թե չի ասում իմ գնացել է, չես հասկանում։ Դավիթը ստե է, ինքը թաքնվել է, չի ուզում դուրս գա, ասա դու դուրը բացի, մեկը մտնելու է։ Մտի։ Մեկը մտնելու է, ես ինքս փորած պահպանը դի բացեմ ցույց տամ։ Վերջացնենք իրան։ Ասում եմ դու։ Էսի Իվան դա։ Սա էլ խանութի դուրն է, չէ՞։ Այո։ Սրա ներքևը պահպանումն է, որ ես եմ խորել, հետո պահկվել է իմ շինած պահպանի մեջ։ Դավիթ։ Զարի կարի մի հատ բացի խանութը։ Հանգեցին։ Զարի։ Ով է այն հարսիկ վարսիկը, ով եկավ այս ընտանիք և խառնեց ամեն ինչ իրար ու ինչու են գլխավոր մեղադրանքները, բոլոր կողմերից հենց նրա հասցեին, մենք կիմանանք փոքրիկ դադարից հետո, հեռումի գնացեք։ Երևան քաղաքի Լուկաշինի 7 հասցեում Հովեյանների տանը քաոս է։ Արդեն մի քանի ամիս է, ինչ Հայկ Հովեյանի մայրը, քույրը եւ եղբայրը համախմբվել են եւ փորձում են Հայկին եւ նրա կնոջը Վարսիկին տանից դուրս հանել։ Ինչի խանութը եկել են ացել են 4 անգամ ամուսնացած ա եղել էդի։ Այ աննասում։ Էրիկա։ Չես ամանջում մեծ աչքի։ Էրիկա մտնես։ Տղա ամարտես փալաս։ Հայկի ամուսնությունից հետո ընտանիքը չընդունեց ոչ միայն հարսին, այլև հրաժարվեց որդուց։ Ծնողների պատիժը նրան ժառանգությունից զրկել է եւ ձեռնուն այն թողնել է եղավ։ Ինչպես Հայկն է պնդում, նա չի պատրաստվում հրաժարվել կնոջից եւ իրենց ներկայիս վիճակի համար միայն իր հարազատ թշնամիներին է մեղադրում։ Ո՞վ է Հայկի հայրական տան ժառանգը, որն է իրականում հարազատների թշնամության պատճառը, ինչու են նրա հարազատները փորձում 7 տարվա ամուսիններին բաժանել եւ ինչ պահանջներ ունեն այսօր ամուսինները, կիմանաք երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Պատժված Հայկը, կիսաբաց լուսամուտներից ներս։ Պատժված Հայկն այսօր պայքարում է իր իրավունքների համար սեփական ընտանիքում, ինչպես ամուսնությունը քաոսի վերածվեց եւ ինչու Հայկի կինը դարձավ բոլոր մեղքերի պատճառը, մենք փորձում ենք հասկանալ այսօր երեկոյան երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Ժամանակն է վերջապես ծանոթանալու այդ աղջկա հետ, ով խառնեց ամբողջ իրավիճակը։ Մեզը միանում նաեւ Վարդիկ Պետրոսյանը, դիմավորենք։ Բարի երեկո։ Բարև։ Գլխավոր մեղադրանքները բոլոր ձեր հասցեին էին, Վարսիկ։ Ինչու են նրանք պնդում, որ մինչև Հայկը դուք ունեցել եք անձնական կյանք եւ ինչու է դա այդքան քննարկման թեմա։ Ես էլ եմ ուզում իմանալ, թե քանի ամուսիններ եմ ունեցել մինչև ամուսնանալը։ Իրանք միշտ պնդել են։ Ես հարցել եմ, էլի ասեք պատճառը, կամ դու ասում ես բան արա։ Մենք լսեցինք քիչ առաջ 4 տիվը։ Ինչու 4, ինչու 3 չէ։ Հետո դարավ 4։ Հիմա ես էլ չգիտեմ 4-ը 5-ը 6-ը թե քանիսն է, ես էլ եմ ուզում իմանալ։ Իսկ այդ 4-ի անուններ կան։ Չէ, մի հատ մարդ ինչ որտեղ ինչ որ բան է ասել, հիմա այդ մարդը էստեղ չի Ամերիկայում է, հետո ասացին, որ այդ մարդը մահացել է, ու տենց այդ տեսակի բաներ են ասում։ Լավ, իրականում դուք մինչև Հայկը գուցե եւ ունեցել եք կապեր։ Ոչ, ես թաքցնելու ոչինչ չունեմ։ Նույնիսկ եթե ինչ մի սարսափելի կա, եթե որ մարդը ընտանիք է կազմել եւ հաշտ ու համերաշ խոզում են ապրել, ինչ կա այդտեղ։ Չէ, ոչ թաքցնելու, ոչ ինքն էլ գիտի ես ով եմ, ես էլ գիտեմ ինքն ով եմ, այդտեղ ոչ մի թաքցնելու։ Վարսիկ, լավ, եկեք այսպես հասկանանք, որովհետեւ ձեր ամուսինը քիչ առաջ ասում էր, որ առաջին 2 տարիները ձեր ամուսնության լավ է եղել եւ 2 տարի անց միայն սկսել են խնդիրները։ Ինչի՞։ Խնդիրներ եղել են միշտ, ուղղակի աշխատել ենք հարթել, դե նորմալ ընտանեկան հարաբերություններ են, որ
ոչ ձայնա բարձացվել, հարթվելա, գնացելա, նորմալ է, որ ընտանիքներում էլ նորմալ է, երբ որ ձեր ամուսնուն ասում են, որ ձեր վարտիկի մեջ է եւ դրա համար էլ պատժում են։ Չէ, դա հետո այդ տարաձայնություններից հետո, որ արդեն ամեն ինչը բարձրաձայնեցին, դա հետո։ Այստեղ հիմնական պատճառը նա է համել հանդիսանում, ավելի ճիշտ իրանց մտածելակերպով։ Իրանք մի քիչ ուրիշ մտածելակերպի մարդիկ են, որ ես չեմ էլ կարող կարծրատիպերը կոտրեմ, որ ասեմ, չէ, այսպես չի, այսպես է։ Դե երեխա չունես, քեզ տուն պետք չի։ Ինչի՞ դա պետք։ Նույն հաջողությամբ ես կարող եմ զարուհուն ասեմ, դու էլ չունես, քո ինչին է պետք, բայց այստեղ հարցը սա չի էլ, իրանք այդպես են մտածում։ Նրանք ձեզ, չգիտեմ, հարցի առաջ են դրել, որ պետք է երեխա ունենալ։ Չէ, նրանք չեն էլ ուզում, որ ունենան։ Չէ, նրանց ինչին է պետք դա։ Ես անկեղծ միշտ զարմացած եմ եղել, թե նման տեսակ ընտանիքներում որքան են ընտանիքի անդամները ուրիշի անկողնում ապրում։ Ահա։ Եվ իրանք ձեր... շատ են էլի առաջ գալիս այդ հարցում, շատ։ Ամեն հարցում են շատ առաջ գալիս։ Իրականում որևէ մեկը իրավունք չունի ինքնի անկողնում լինելու։ Աշխատում ես հերու պահես, դե արդեն բնավորությունը իմանալով գիտեմ ինքը ինչից ինչ կարա սարքի, աշխատում եմ չշփվեմ։ Կներեք էլի, դուք իրոք չգիտեք ինչն է պատճառ, որ այդ ընտանիքը ձեզ չի սիրում։ Պատճառը այն է, որ երեխան ա ուշանում, պատճառը այն է, որ դուք ավելի գեղեցիկ եք, դուք կին եք, էլ ինտուիցիայով պետք է հասկանաք։ Նախանց կա, բայց ես փորձել եմ։ Ո՞վ է հիմնական մարդը, որը ուզում է ձեզ տարածքից հեռացնի։ Իհարկե, Դավիթի մասին է այստեղ խոսքը, որ ինքը հատուկ նպատակներ ունի այդ տան հետ կապված։ Որոնք են դրանք։ Դե երեք հատ երեխա ունի ինքը։ Հա, երեք տղաների ինչ է որ։ Հիմի ղեկավարը Դավիթն է, եւ պատճառը շահն է պարզապես։ Իհարկե շահ։ Մենք այնուամենայնիվ ձեր մայրիկի հետ հայկ փորձեցինք նոր հայտարարի գալ լսելով նրա բերած փաստարկները, տիկին Սուսաննան այսպես բացատրեց իրավիճակը։ Տունը կծախեմ ես, կեցա մի սենյակ կարի, մինչև կմնա քիչ-քիչ կուտեմ, մինչև սատկել զգակ բանիթա։ Հիմի ես քար եմ քաշում արդեն ամուսնուս վրեն, կողքերն եմ սարքել տալիս, տեղ պատրաստում։ Ընդի տունն էլ պետք չէ, ես ունիմ արդեն ընդդեմ տուն։ Իվանի մի հատ ուժերա, ես չգիտեմ, ով գիտի ով, մինչև ես Իվանդանոցից եկա, վիժել էր։ Նարմատ ինչ վիժել վերջ դու է, վիժելա։ Նրա այ-այ գնացել, վայ-վայ մնացել արդեն պրծած, էլ ինչ պետք է բերի։ Հա, եթե երեխա ունենա, երկու հատ երեխա, մեծ ուրախությամբ, մեծ սիրով կտայք ասի գնա սարքա, քո երեխեքն էլ թոռներն են, լավ։ Բայց ում համակսարքել տա։ Ինչի՞ համասարքել տամ, ում համար։ Ասում եմ, հայ, մտցնեմ տունը։ Ես իրաց ասեցի, ասի հանգիստ կապրիկ, ես քո սենյակ, ես քո զալեմ։ Ապրի, ես մի փոքր սենյակ եմ վերցրել։ Չէ, չուզում, ուզում եմ բամ չկածել, լի են էլ չի կարեմ փոքի։ Սեփականությունն եմ ուզում, ես չեմ տա իրան։ Ես դիտավորյալը մարի մաղջ։ Գիտեք ինչն էր հետաքրքիր, որ ես երբ որ նայում եմ քույրիկին ձեր, ուզում եմ ձայնից բացի, եթե ձայնը չլսեմ, ինձ կթվա թե տղամարդ է այդտեղ կանգնած։ Եվ նա այդ այնքան է իր մեջ այդ տղամարդկային այդ իշխողական պատրիարխատը զարգացրել իր մեջ, որ վիզուալ էլ նույնիսկ ինքը տղամարդու է նմանվել։ Չար մտածելակերպ, չար ընկալումներ։ Չէ, գիտեք, ես այն դեպքն է, որ ինձ թվում է, ով էլ լիներ ձեր փոխարեն, չէին հանդուրժելու, որովհետև ինչպես Հայկը սկզբից ասեց, ի սկզբանե իրենք չեն ուզեցել, որ Հայկը ընտանիք կազմի, ի սկզբանե այո ուզեցել են մարդուն շահագործել, որովհետև Հայկ ինձ թվում է շատ խեղճ է։ Չնայած գուցե չէ, ավելի երևի ավելի պետք է սենց դեք ես բարակային ոչ թե խեղճ է, այլ սիրում է ծնողն է, արյունը դա համեստա ասում ենք խեղճ է, երբ որ մարդը անհամեստա ասում ենք վերջի սերի կան զինա, գիտեք ինչն է պատճառը, որ մարդը շահագործել են ուզում։ Դե հիմա մի քանի ծանր ընտանիքի արել ինչ շահ։ Գիտեք, եթե ընտանիքը միասնական լիներ եւ Հայկը օգներ եւ իր քրոջը եւ իր մորը, այստեղ շահագործում չկա։ Շահագործել իմաստը առաջանում է այն պահին, երբ որ նրանք ուզում են Հայկին կտրեն իր ընտանիքից, թեկուզ եւ ընտանիքը այսօր իր կինն է եւ ամեն ինչ անել, որ Հայկը ապրի այն երջանկությամբ, ինչ որ իրենք են նախատեսում։ Համարում, իրենք համարում են, որ Հայկի ընտանիքը իրենք են։ Ինչ էլ անենք, մենք տեսնում ենք հերթական ակնատես ենք լինում հերթական փաստի հետ, որ վերջապես ընտանեկան անհասկանալի բարքերը, երբ որ գերակայում են իրավական վարքագծին, միշտ այս տեսակ խնդիր է լինում։ Այստեղ ինչ եղել է, հետևանքը նայեք, որ ընտանիքի հետ միասին Հայկը եւ իր կինը հայտնվել են փողոցում։ Ես ուզում եմ այստեղ
հատուկ ընդգծել պետության պատկան մարմինների արչի ծառայությունը։ Ինչ է կատարվում այստեղ։ Եղել է որոշակի իրավական հիմքով ձևակերպած անշարժ, որտեղ կառուցվել են բազմահարկ, բազմաշերտ ինքնակամ կառույցներ։ Եվ այդ ամենին աչքը փակ հետևել է պետությունը, համայնքը։ Հետագայում այն մարդը, ով կառուցել է, այսօր հայտնվել է Բաքու, այսինքն հակառակ եզրում, եւ այն մարդը, ով լումա չունի, այդ կառույցները արդեն օրինականացնելով օգտագործում է, որպես, ես չեմ վախենա այս խոսքը ասելուց, շանտաժ անբնական երևույթների համար, բաժանվի, կստանաս ինչ որ մի բան։ Ամենատարօրինակ բանը սա է։ Սովորաբար ես հորդորում եմ կտակի դեպքում ամուսնությունը որպես պայման ժառանգություն ընդունելու ներառեմ, որպեսի մարդը ընտանիք ունենա, սեր հարգալից վերաբերմունք փոխհարաբերություններ։ Այստեղ հակառակը խիստ անբնական է։ Ես դեռևս չեմ նկատում այն հիմնական պատճառը, որը այս կոնֆլիկտի առիթ է դարձել։ Եվ եթե կարելի որպես լրացում, կարող ենք իմանալ, դուք ընդհանրապես ինչ ունեք, այսինքն մի հատ հասկանանք, դուք ինչ ունեք այսօր, որը որ ձեր անունով է, ձեր սեփականությունն է, հողատարածքներ, տներ եւ այլն։ Ինչ չգիտեմ, ինչ է։ Չէ, ամբողջ խնդիրը այն է, Յուրա, որ իմ թվարկված եւ ոչ մի անշարժ գույքից հաստացի մասնաբաժին այս մարտիկ չունեն։ Ես առաջարկում եմ հիմա էլ եւս մեկ անգամ տեղափոխվել Լուկաշինի 7, ձեր եղբոր տղայի նկարը դարձավ քննարկման թեմա, որը կախված է հյուրասենյակի պատին։ Ասում են վերանը փակա, ավելի վատ կերպ քեզ։ Աղբետ, հո վատ էլնի, սրանից վատ էլ ի՞նչ էլնի։ Ուզում ես բոմշինես անես գցես դուրս։ Ինչո՞ն իրանք իր հետ թշնամի են, դավայ։ Ո՞վ է շինը թշնամի։ Ես։ Աբրես։ Դե գնա։ Ահա։ Այդ քոկանիկը սարքես սա։ Իմ կնգա այդ գործ չունես դու։ Տարեկանները խոմ։ Ի՞նչ է։ Ցանեց գցես դուրս, դուրս։ Չամուսնանայի, հա։ Չամուսնանայի, մնայի ձեզի պայի։ Չեն դիմի փախա, ես ընդի։ Բաոմը պահեմ։ Կարամ ես ընդիպող, սա կյանքս ես ձեր համա զողդրեցի, ոչ որ առաջ… 38 տարեկան եմ պսակվե։ Ամբողջ կյանքս ձեզի կերցրեցի, հակցրեցի, դուք ես կան անշտ… Ես էլ 14 տարեկանից աշխատել եմ, ընես չի, որ դու ես ինձի կերցրե։ Չես կերե։ Կերել եմ, գո եմ, չեմ ասում, չեմ կերե։ Բայց երևումա գո չես, հետա կերևա։ Որս էս մանշինը գլխիս գո չեմ էլ, նելի։ Դուք մի հատ նկար կա այն զալի մեջ, տեսակ էշն։ Վրեն նստած։ Ձիա էս չի առաջինը։ Գնացեք նայեք, այտենց ինքն էշի վրեն նստացուցես էս մանակը տա։ Այստեղ նշվեց այն, թե որքան ենք մենք հեռացել բնականից, եւ այն ամենից, ինչ ավանդույթի արդյունքով պետք է մեզ դարձնի ամուր հասարակություն, ոչ թե այն, ինչ մենք այսօր տեսնում ենք։ Եվ նման համեմատությունները ոչ թե նվաստ են մեկի համար, ում հետ համեմատում են, որովհետեւ ցանկացած նման խոսք նկարագրում այն մարդուն, ով դա ասում է։ Եվ միանշանակ ես այստեղ ընդհանրապես չէի անհանգստանա այն իրավիճակի եւ այն լարվածության համար, որ նրանք ստեղծում են։ Ես ուղղակի պետք է մտածեմ եւ հասկանամ, ինչ կարող եմ անել ես, որպեսզի արդարությունը վերահաստատվի, եւ ես կարողանամ իմ ընտանիքի հետ կապ չունի քանի անդամ ունի այն, կարողանալ երկար եւ երջանիկ ապրել։ Դե հասարակությունը բարոյալեկելու, իսկ տվյալ դեպքում ընտանիքը բարոյալեկելու երկու ճանապարհ կա։ Դա պատժել ամեղներին եւ պարգեւատրել մեղավորներին։ Այն ինչ որ ձեր ընտանիքում կատարվում է, ես ձեր քրոջը, միայն այդպիսի բարեր օգտագործելու համար մի դատարկ կացա չէի տա։ Իսկ դուք պատժված եք, նա պարգեւատրված։ Քրոջ մասին հիշատակումները եկեք շարունակենք։ Մենք այնուամենայնիվ փորձում էինք այս վեճերի մեջ գտնել գոնե բարակապակցություններ, որոնք մեզ կօգնեին հասկանալու իրավիճակը։ Մենք չկարողացանք, հուսով եմ դուք կկարողանաք, լսենք Տալին։ Սրա ախպերն ու մերը տեսան էս ինչա, աշխատողա, մի ամիտա, բռնի սաղացվի սրա վրա։ Էս քին, էս խուժանին, դե արի մի ասա։ Ու այսպես մեր սախտունը քանդվա։ Էրբեք ճախպերս լսի։ Կնիկը հիվանդ, իրեք երեխան վրա։ Ինձի օգնող չկա։ Էս կնիկը հիվանդ ասենց։ Եթե սաուր ես կանում եմ սառը բիտոնի վրա։ Ես 3 տարի իսու։ Ներմայ վիճակ, 1000 ձևի մարդու է։ Գալիս եմ տունը, այն կարի մեքենան միասնի դրա կանջն
ամուսներից թակը, ես ինչ ա, ես տունա թե ինչ ա։ Դե հետա, եթե ինքը նամուսով մարդը լեր այդքան բանից հետո, ինքը կնստեր իր համար կապրեր, ոչ թե էլի կվազեր, կմտներ սրա նրա տները։ Հենց ես ա, ես մեր տունը, որ այս հենց օրի էլ գցել ա։ Ինձի խանութը եկել են, ասել են 4 անգամ ամուսնացած ա եղել էդի։ Ինձի ասեցին Զարիկա, ասեցին դու դրա բանա, մի հատ անծանոթ կին էր, ես չգիտեմ ինքը ով ա, ով չի, ասեց աղջիկ ջան, ասեց դու դրանից, ասեց դրա դեմը առ, էդի ձեր սաղ տունը կքանդի։ Մի պահանջ է նա, պեջան, որ իրանք ստեղ չեն ապրի, կգնա, տուն կվարձի իրան, մերեկը տանի իրան, կապահով ինչ կան, ինչ ջան, էդ իրա գործնա, ինձնից հեռու մնան։ Բայց ինչ հետաքրքիր է, չէ, ինչ էլ խոսում է, այնուամենայնիվ այդ պտույտ, այդ շրջանակը բերում է մի կետի է հանգեցնում, որ եղբոր կինը հիվանդ, երեխան երեք երեխան վրաս, մայրը ինսուլտով տարած, ես չգիտեմ ինչ, այսինքն աշխատուժը իրենց վերացավ էլի, ամբողջ իրենց վիշտը կռիվը ծանրացած է միայն այս կետի վրա, չէ՞։ Իսկ այդ եղբոր կինը, որ ասում են հիվանդ է, ես ճիշտ է, շատ բաներ եմ լսել, բայց ես ինչ տեսել եմ, դա կարող եմ ասել, որ այդ 6 տարի այդ կինը ծեծի, ջարդի, հայհոյանքների մեջ է։ Ու այն ծեծն ու ջարդը, որ ամուսինն է տալիս կնոջու հայհոյանքները, հիմա երեխաներն են, այդ երեխաներն են մորն ասում, այդ ամենը ինչ որ այսինքն դուրս է գալիս, որ եղբայրը լսում է մորը եւ քրոջը, դրա համար իրենք հալանում են տանաշնակիցներն են իրենց եղբոր, իսկ հայկը քանի որ ավելի երևի խելամիտ է վերաբերվում, կնոջը ավելի հարգանքով է վերաբերվում, նրանց դուր չի գալիս։ Դավիթին երեխան ստիպում են, այսինքն հորդորում են գուցե ծեծել կնոջը, հա, դա ուղղակի կախման մեջ են պահում Դավիթին իրենց։ Մի անգամ կռիվ արին երկուսով, ես այնտեղ մի կոմի վրա կանգնած էի, կրվան իրար բռնեց, ինձի միլիցա տվեց, հայկն ա ծեծը, բայց մարդու կնիկ էին իրար ծեծը։ Դավիթը կնոջը ծեծում է, որովհետև ձեր մայրիկն ու քույրիկն են սադրում դա։ Այդպես է, չէ, Դավիթը հենց իրենց տեսակն է, մոր եւ քրոջ տեսակներ, հավասարեն անդագատնակետ է դա իրականում, որովհետև ես պարագա։ Լավ, գուցե վարսիկին էլ որ ծեծեիք ամեն ինչ լավ լինի։ Հա, դասկես շեշտում ամի։ Ասում է նորմալ տղամարդը պիտի կնոջը ծեծի, բայց ինչի համար ես տենց էլ չգիտեմ։ Գուցե իրեն ծեծել են դրա համար է կինը։ Երևի, երևի։ Ձեր հայրը բռնության ենթարկել է մայրիկին։ Դա բաներ ուներ։ Դե հիմա այդ ձեր հայրը դրա համար ստանում է Իրանը կենթանության դեռևս օրոքեր։ Ինքը ներվային բաներ ուներ։ Համ ինսուլտ էր տարե։ Ինսուլտ է ծառայ։ Միչև դրանից էլ առաջ ինքը այդ հոգե բան, հոգե հոգե վիճակը նորմալ չէ, բայց Չնայած անընդհատ հիշատակում են ձեր ծնողներին, ձեր եղբորը Վարսիկ, նրանք որևէ ձև չցանկացան մեկնաբանել իրավիճակը, ինչու՞։ Ոչ թե չցանկացան, այլ չստացվեց։ Եղբայրս, դե ծնողներս հայրս չկա, մայրս ընտանիքը ստեղյակ այս ամեն ինչից, ու որոշեց եղբայրս գա Դավիթի հետ հենց նստեն, բոլորով, ոչ թե մենակ Դավիթի հետ, բոլորով նստեն, տեսնեն, այս մարդու ուզածն ինչ ա, էլի, ինչ ունի իմ դեմ, ինչ ա ուզում։ Ու որոշ տղան էր, եղբորս հետ եկան, ներսում էլի այդ նույն այդ ավտոտնակում էր, կանչեցին, որ արի խոսալու բան կա, ինքը ոչ թե եկավ, այլ լոմը վերցրեց, նոր եկավ, ու չստացվեց էլի ոչ մի բան, որ նստեին մի սեղանի շուրջ զրուցեին, էլի նորից ոստիկանություն ու տենց նման բան էր, էլ ես տեսակի։ Դա էլ ինչի համար իրան հայոյում էր, դուրսը որ տենում էր, ինչ բառեր ասում էր։ Ունից հանի, անընդհատ քեզ դնի այն վիճակի մեջ, որ դու այդ հուսահատությունից թողես գնաս, այդ վիճակը իրանք միշտ ստեղծել են, էլի, ու զատ դա է։ Իսկ դուք նույն այդ տալիուս սկեսուրի հետ կանացի, այսպես զրույց ունեցել եք, որ պատճառը որն է, ինչով կարող ենք, ինչ կարող ենք անել մենք ընդհանուր հայտարարի գալ։ Եթե դուք այնտեղ եք եղել, հնարավոր է նրանց հետ որևէ սերի լեզվով խոսել։ Ես տղայի հետ էլ տղու նման կխոսեի, բայց այնտեղ ոչ տղա, ոչ աղջիկ, որ դու հասկանում ես ինչ խոսես։ Ես մի անգամ սկեսրոջս ասեցի, որ աղջկատ պահվածքը նորմալ չի, եթե այսպես ապահում, որպես ծնող պիտի մտածես, իրոք նորմալ չի դա։ Ինքը մտածեց ու ինձ պատասխանեց, որ ես ուզում եմ իր աղջկան գժանոց գցեմ, որ տունը մնա ինձ վերջում, էլի իհարկե։ Էլ ես շարունակեցի ու ոչ էլ ինձ պնդեցի, իմաստություն էր ինչ-որ բան ասել։ Հայկ, իսկ եթե դուք ձեր կնոջ հետ դուրս գաք այդ տարածքից եւ առանձին ապրեք, ձեր կարծիքով խնդիրը կլուծվի։ Տեսեք, ես ենթադրում եմ, որ եթե իսկապես իրավական առումով դուք որպես մասնագետ հետագայում խորհուրդակ, որ այլ տարբերակ չկա եւ հոգեկան, բարոյական եւ ընտանեկան առողջության համար նրանք այդպես էլ պետք է անեն, ես կարծում եմ, որ ուղղակի իրենք ունեն հիմա վերջին հույս, որ այսքան տարի իրանք ինչ-որ բան են արել, անարդարը չէ, որ ոչինչ չունենան։ Հա,
Դա հասկանալի է, բայց իրավական առումով, եթե նույնիսկ հնարավորություն լինի, այս իրավիճակում մեկ ժամ շուտ պետք է ինչ-որ մի կողմը զիջի, որովհետև խնդիրը առողջության և կյանքի մասին է գնում։ Այսինքն, եթե մարդը կարող է հարցը լուծելու տարբերակը դիտել լոմը, ես չգիտեմ դա երբ կկիրառվի։ Այնուամենայնիվ ոստիկանությունը ընտանիքին զգուշացրել է և տվել կոնկրետ ժամանակ, թե որքան անց նրանք պիտի լքեն այդ տարածքը։ Քիչ անց մենք կխոսենք այդ և շատ այլ հարցերի մասին Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Հայկը Վարսիկի ձեռքը բռնած, երբ և ուր պիտի գնա։ Ծնողները պատժեցին սեփական զավակին կնոջից չհրաժարվելու համար, սա կիսաբաց լուսամուտներն է, մեր ուշադրության կենտրոնում այսօր պատժված Հայկ է կնոջը, նորեկ միացել մեզ, ծանոթացեք թեմային։ Երևան քաղաքի Լուկաշինի 7 հասցեում հովեյանների տանը քաոս է։ Արդեն մի քանի ամիս է, ինչ Հայկ Հովեյանի մայրը, քույրը և եղբայրը համախմբվել են և փորձում են Հայկին և նրա կնոջը Վարսիկին տանից դուրս հանել։ Ինչ խանութ է եկել են, ացել է 4 անգամ ամուսնացած ա եղել էդի։ Այ աննասու։ Չես ամանջում մեծ աչքի։ Երիկա մտնես։ Փալաս։ Հայկի ամուսնությունից հետո ընտանիքը չընդունեց ոչ միայն հարսին, այլև հրաժարվեց որդուց։ Ծնողների պատիժը նրան ժառանգությունից զրկելը և ձեռնուն այն թողնելը եղավ։ Ինչպես Հայկն է պնդում, նա չի պատրաստվում հրաժարվել կնոջից և իրենց ներկայիս վիճակի համար միայն իր հարազատ թշնամիներին է մեղադրում։ Ո՞վ է Հայկի հայրական տանժարանգը, որն է իրականում հարազատների թշնամության պատճառը, ինչու են նրա հարազատները փորձում 7 տարվա ամուսիններին բաժանել և ինչ պահանջներ ունեն այսօր ամուսինները, կիմանաք Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Պատժված Հայկը, կիսաբաց լուսամուտներից ներս։ Պատժված Հայկի և այս ընտանիքի հարևանությամբ ապրող անձնավորություններին մենք ևս փորձեցինք հարցաքննել, խնդրելով պատասխանել որոշակի հարցերին։ Ահա թե ինչ էին պատմում հարևանները մեզ։ Հայկ աշխատող բերող տղա եղի, երկու ախպեր իրան հետ շատ լավ աշխատել են, շատ լավ վերել են, խանութ են դրել, խանութից Հայկը վերել է, վերել է, գիշեր ցերեկ իրա քուրը կայնում էր, բալկոնը գոռում էր, Հայկ էսի բեր, Հայկ էնի բեր, զարի կոչել է ասա։ Հիմա Հայկը ամուսնացավ, չամուսնացավ, ես ընտանիքն ինչ եղավ, հարսը շատ լավ աղջիկ, ֆաբրիկան աշխատում է, տունը կար անում է, շորերը բրեզիլկա անում է 1000 բարի։ Խանութում աշխատում էր, այդ խանութի պոլկեքից այդ պոլերից այդ կարամ ասեմ լեզում էր, ոչ թե մաքրում էր, մազերը ֆենում էր, ինչ անցավ իրանց մեջը, ինչ չանցավ իրանց մեջը, այդ մարդին մի անգամից Արին Գազան գրանցումից էլ են հանել, քարաբերե թափելա, որ դու շիկը չեն թողում, ինչի համար ծնողը իրա ժառանգին տան կատուն, որ կատույա պակասում է, ասեն ման ես գալի, հաց քցես, բան մայրն էր երեխուն տնից կհանի քցի դուրս։ Հերը հիվան մարդ էր, անճար մարդ էր, ենի լավ չէր վերջում էլ տեսնի, արդեն համայրը թե ձերից բռնանք տարան ինչ համոր, ենի Հայկին շատ էր սիրում ենք, այդ մարդը Հայկին ինքան շատ էր սիրում, բոլորից շատ էր եղեկի մեջ, թե ոնց է դի գնաց, հարսը վատ է ասելա, դրա համար է չեմ տա, ինչ է նշանակում, ինքը երեխա չունի, իրան ես պետ չէ, ոնց կարելի է, դու էլ չունես, Զարիկ դու ինչ ունես, ես իրան ասի Զարիկ դու էլ չունես, ես ինչ գործեր եք անում, ամոթ ա։ Հաճախակի են այդ ներկայացումները, որ հարևաններն էլ գիտեն ամեն ինչ, մենք մի փոքր հատվածը ներկայացրեցինք։ Դե եթե մի բան նորմալ չես կարողանում հետները զրուցես ու նորմալ առանց բարձր ձայնի չես կարողանում ինչ-որ բան չի ստացվում, պարզա որ վերջը բանը հասնում ա, որ գոռոցներին, ոստիկանություն ու նման բաներ, ու տենց անընդհատ։ Ոստիկանության թեման հենց այդ օրը մենք երբ նկարանումներն էինք կատարում, տեսանյութերից մեկում քույրն ասաց, որ ոստիկանություն է կանչում ու կանչեց։ Ոստիկանությունը գալով ձեզ կոնկրետ ժամանակ կա հատված է տվել, որի շրջանակներում պիտի ազատեք տունը։ Այո։ Ինչի իման վրա։ Սեփականատերը հանդիսանում Զարուի Հովեյանը։ Իրականում ոստիկանության գործողությունները, պարոն Մուրադյան, բխում են կառավարության համապատասխան որոշումից կա նման ներխուժումը կանխելու վերաբերյալ կառավարության 2007 թվականի որոշում և իրավաչափ է իրենց գործողությունը։ Ցավում եմ, սա իրոք իրավիճակը ծայր աստիճան
տխուր է, այսպես ասեմ, անելանելի, չէ, անելանելի չի ասի, բայց երկու մասի բաժանեմ, նորքիչ առաջ շատ կարևոր հանգամանք հենց հսպսալով ասեց, ճիշտ ասաց Արևանը, թե ձեռից բռնեցին, տարան, ինչ արեցին։ Խոսքը երևի թե վերաբերում է 2016 թվականի դեկտեմբերի 8-ի գործարքին, երբ որ ձեր հորը պարոն Նիկոլային, ով որ վատառողջ է, այո, վատառողջ, տարիքը որքան է եղել այդ ժամանակ, 81-82 տարեկան, իմ ձեռքի տակ կա 154 էջից բաղկացած կադաստրային գործը եւ նվիրատվության պայմանագիրը, որը ձեր հայրիկի փոխարեն ավելի շուտ ինքն էլ է ստորագրել, բայց նրա հետ մեկտեղ վկաներ են ստորագրել առողջական վիճակից ելնելով։ Ես էլի ու էլի առիթը բաց չթողնելով կոչ եմ անում մեր պատգամավորներին, հարգելիներս, այս տեսակ գործարքների հնարավոր հետևանքները բացասական կանխելու համար նոտարական գրասենյակներին պարտավորեցրեք գործարքներն իրականացնել տեսաձայնագրման միջոցով, որպեսզի կողմը կարողանա վստահ լինել, արդյոք հայրը իր կամքով է արել, թե ոչ։ Մենք ունեցել ենք այս տաղավարում դեպքեր, երբ նույն նոտարը հայտարարել էր, որ գործարքի եկել էր անձը, որը լացում էր, չէր ցանկանում գործարքն անել։ Այսօր մենք ինչ վստահություն ունենայինք, որ 82 տարեկան անձը կարող էր գիտակցել այդ պահին, թե ինչ է ստորագրում, ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Ամբողջ խնդիրը սկսել է 2016 թվականի դեկտեմբերի 8-ի գործարքից։ Բայց ինձ համար ամենամութ հարցը մնում է, թե 2 տարի համատեղ ապրելուց հետո այդ ինչ սև կատու հայտնվեց ձեր ընդհանուր բնակարանում, որը խառնեց իրավիճակը ու ղեկը ղեկավարման տանը տվեց Զարուհու ձեռքը, ձեր քրոջը, ու նա է այսօր աչուտ ձախ պահանջներ ներկայացնում, որոնք որքան էլ որ գուցե ձեզ համար տհաճ են, բայց իրավաչափ են։ Դե որ էդի ստորագրել է, նրանից հետո էլ այտենց վերջ, իրավական դաշտում ինքը դարձել է գլխավոր խաղացող, ու վկաները գիտեք ովքեր են եղել, աղբորը Զոնքաչը մեկը, մեկը միատ մեր դիմացի Հարևան Նինան է, մեկն էլ աղբորը դասարանցի Սուրենկա, որը ես իրան գնացի տեսա, տանը չէր, զանգարեցի, ասում է Հայկ, ասին տունը չեթա կորի, արի միատ էդի ստորագրի գնա։ Լավ, կարող է ինչ-որ մի կերպ այս ընտանիքը պայքարել որոշակի քառակուսիների համար, կամ արդյոք արժե, պարոն Եգանյան, թե այնուամենայնիվ ես միշտ պայքարի կողմնակից եմ, ես որոշակի իրավիճակ ամենայն դեպս թույլ ասեմ, ընդգծեմ, որ թույլ շանսեր տեսնում եմ, ես կարդում եմ քաղաքապետի որոշումը, քաղաքապետի որոշմամբ ձեր քույրիկին ինքնական շինությունների, քույրիկի անվամբ ինքնական շինությունների օրինականացումը եղել, ու որոշման մեջ նշված է ինքնական հաշվի առնելով ինքնական շինությունն իրականացրած անձի դիմումը։ Այսինքն այստեղ ակնհայտ է, որ կառույցն իրականացնողը եղբայրներն են եղել, բայց հանդես է եկել որպես իրականացնող ինքնական շինությունների քույրը։ Դե բայց քաղաքապետարանն էլ այդ շինարարության ժամանակ կանգնած չէ, չէ՞, տեսնելու համար շինարարությունը։ Եթե օրինակ սեփականատերը կին է, բնականաբար բանվոր կարող է վարձել եւ իրականացնել։ Բանվոր չեմ, ես եմ շարել։ Չէ, հասած դա է, որ քաղաքապետարանը ունի աչքեր յուրաքանչյուր տանը։ Այս տեսակ հարցերը, սա վարչական վարույթ է, որը կոչվում է փոքր դատավարություն։ Եթե իրականում նայում ենք, դասական տարբերակը նա է, դիմումը կա պետք է վարույթ իրականացվի, այսինքն համապատասխան ներկայացուցիչը պետք է տեղում գա ճշտի գործի համար կարևոր հանգամանքները, այդ թվում թե ովքեր են ապրում այդտեղ եւ
ովքեր են իրականացրել շինարարությունը։ Այո, եւ իսկապես այստեղ հենց համակարգային այն սխալն է նախև առաջ, ինչու քաղաքը կարողացավ ունենալ բացարձակ անկանոն կառուցապատման տեսք, այսինքն ինքնին հիմքերը որտեղ են եւ դրանք դեռևս շահոնակում են չնայած ամբողջ խստացմանը, բայց բնականոն է այստեղ մի բան, որ դուք իսկապես ուղղակի պետք է մոռանաք նյութի մասին ընդհանրապես, որքան էլ ցավալի լինի, որովհետեւ տեսնելով ձեզ եւ տեսնելով նրանց, մեզ համար ամեն ինչ պարզ է եւ պարզ է նաեւ հանրությանը։ Մենք մեն ուրախանում ենք, որ կան նաեւ արդարամիտ անգամ հարևաններ, որոնք որ կարող են լինել նույն իրավիճակում, բայց այդքան սթափ դատել եւ հասկանալ, որ կողմն է իսկապես իրավացի։ Ճիշտը ձեր կողմից իհարկե այն ընտրությունը, որը որևէ պատկանալին ձեզ համար ապահովել չի կարող, այսինքն դուք ուղղակի նրանցից պետք է հեռանաք։ Ես ասելու եմ, կլինի որ չէ պատժված Հայկը, այլ պարգևատրված Հայկը եւ պարգևատրված Վարսիկը, որտեղ այդ ընտանիքից հեռու ապրելը դա մեծ պարգևատրություն է։ Նույնիսկ 1 րոպե ոչ մի պայմանով ես ինքս չէի համաձայնվի գտնվել այդպիսի մարդկանց կողքին։ Ուրեմն ես կասեի, որ Չարիքի արմատը դա ագահությունն է։ Այս դեպքում բավականին ագահություն կար իր քրոջ եւ մոր միջե մոր մեջ։ Գիտեք, եթե ես տեսնեի, որ մենակ այդ տուննա, այդ կառույցնա, ինչ որ ունեն եւ ամբողջ կռիվը, եղբոր քուր, քրոջ եւ Հայկի ամբողջ կռիվը լիներ այդ տարածքը, գոնե ինչ որ դարպասների դուր կբացեի, բայց եթե ունեն այդքան հողատարածքներ, այդքան ունեցվածքներ եւ այդ ամեն ինչի մեջ նաեւ կա այս ագահության կռիվը, դա անտանելի է, արդեն անտանելի է։ Չարեն, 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 Վարսիկ ջան, Հայկ ջան, արժամանակ հերացումն էլ դեռ չի նշանակում, որ դուք ընդհանրապես հրաժարվում եք։ Դուք ուղղակի կարող եք կորել իրենց աչքից, ընդհանրապես իրենց չտեսնել, թող կարոտեն, թող զգան, կլինի 2 տարի, 5 տարի, 10 տարի, բայց աշխատեք տարբերակների վրա վերադարձնել, բայց հեռացեք, որքան հնարավոր է շուտ։ Մենք խոսեցինք ստեղ իրավական համակարգի մասին, հա, որ ինչ որ թերացումներ կա պետական, քաղաքապետարան եւ այլն, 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 բայց ստեղ կա համակարգ, որը ավելի դաժան է, երբ որ մենք այս ամեն ինչը նայում ենք, դա մարդկային ծնող երեխա հարաբերությունների համակարգն է, փլուզված փաստորեն։ Ես գիտեք, սենց մենք բոլորս էլ գիտենք, որ հայկական ավանդական ավանդույթ կա ընտանիքներում, երբ որ փոքրը մնում է տանը, սա փոքրինն է, մեծի համար ստեղծվում է ինչ որ առանձին բան, բայց ստեղ դու հասկանում ես, որ ինչ որ բան երևի փչացել է, ինչ որ մի բան այնպես չի աշխատում, ոնց որ այն ժամանակ էր աշխատում, բայց դրա հետ միևնույն ժամանակ նայում ես, որ կան ընտանիքներ, որ մի հարկի տակ նենց են ապրում, որ քեֆդ գալիս է, հա, այսպես կարելի ասել։ Այսինքն ուղակի տոկոսային հարաբերությունով փոփոխվել է ինչ որ մի բան, ու գալիս են կեննրան, որ յուրաքանչյուրս պետք է իրավական համակարգով մեզ ապահովագրենք, ինչպես ասում են, եղուն գունես գլուխդ քորի տարբերակով։ Ես մի խորհուրդ կտամ, եթե ձեր մայրը կամ քույրը եկամտի կամ ֆինանսական շահի տեսանկյունից են ձեր հետ այսպես վերաբերվում, ես կարաչարկեի բանակցել իրենց հետ ծմահ ռենտայի պայմանագիր կնկեք։ Դուք ձեր ռենտան վճարեք նրանց, թող իրենք ապրեն, նրանց մայից հետո այդ բնականը ձեր սեփականությունը կտա։ Բոլորը չեմ ուզում, ես ուզում եմ բոլորս էլ ապրենք։ Այն հատվածը, որը ցանկանում եք, այդ հատվածը կարող եք պայմանագրի առարկա դարձնել։ Որտեղ ունենաս։ Գիտեք ինչ, շատ դժվար է, երբ որ դու ուզում ես երջանիկ լինել եւ երջանկությունը փորձում են սահմանափակել քոյս հարազատ մարդիկ։ Շատ դժվար է, երբ որ մեզ կյանքում մեր հարազատները պատկերացնում են որպես ֆունկցիոնալ նշանակություն ունեցող անձ։ Այս դեպքում դուք եղել եք տան կոնկրետ աշխատողը, եւ երբ որ այդ աշխատողը այն գումարը, որը պիտի բերեր տուն, բերել է մի մասով եւ մյուս մասով տվել է նաեւ իր կնոջը կամ իր երջանկությունն է փորձել ապահովել, այստեղ մենք ստացել ենք այն, ինչ ստացել ենք, ձեր մայրիկը եւ քույրիկը երկար ճանապարհ կանցնեն միասին, վստահ եղեք, որովհետեւ ոնց հասկացա, դա ձեր տանը կանացի գծով է փոխանցվում։ Այսպիսին է կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս։ Այսօր առողջ ու երջանիկ եղեք, եւ եթե հարցեր ունեք, եկեք դրանց պատասխանները փնտրենք միասին։ Զանգարեք մեզ 060 50 33 17։
Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։ Երկրի TV 1 Talk Show-ն նաև YouTube-ում է։ Հեռուստատեսային ցուցադրումից անմիջապես հետո դիտեք մեր բոլոր թողարկումները առաջինը համացանցում, սեղմելով այս կոճակը։ Բաժանորդագրվելու համար ալիքին այս կոճակն է։